Հայաստան ամենայն հավանականության այսօր դուք կընտրվեք որպես փոխքաղաքապետ։ Ինձ համար փոխքաղաքապետերի միջից ամենակարևոր եւ պատասխանատու ոլորտները համակարգող փոխքաղաքապետն եք լինելու եւ ինձ հետաքրքիր է, ես մի բառով մանրամասնեմ, ինչի մասն էր խոսում պարոն Խարժակյանը, որ խոսակցություններ են պատտվում, որ պարոն Սարգսյանը, ձեր նախկին, մեր նախկին կոլեգան, մեր փոխքաղաքապետը, իր սենյակում շատ տարօրինակ այն ելույթի ժամանակ է ձայները, իր սենյակում կարգավորվեց, շնորհակալություն, իր սենյակում նույնիսկ տեսանյութեր էր նկարում, այսինքն դա որևէ օրենքի տարին համապատասխան չի, որևէ տեղ ֆիքսած չի, տեսանյութեր էր նկարում մեծ կառուցապատողների, պարտավորեցնելով ինչ-ինչ բաներ։ Հիմա պարոն Խարժակյանի հարցին դուք պատասխանեցիք այնքանով, որքանով, մենք հետամուտ ենք լինելու եւ ուշադիր։ Հիմա հարցս, խնդրում եմ տոկոսայինով պատասխանել, քանի տոկոս եք պատկերացնում ծավալը ձեր աշխատանքի եւ քանի տոկոսով եք պատրաստ իրականացնել այդ աշխատանքը։ Շնորհակալ եմ, Տիկին Վարդանյան։ Իմ կարծիքով ամենայն հարգանքով ձեր անձի նկատմամբ, բայց իմ կարծիքով տվյալ հարցին որևիցե տոկոսային հարաբերությամբ պատասխանելը իմ կողմից անպատասխանատու կդիտվի, քանզի ես նորից եմ կրկնում, ամենաառաջինը ես 10-օրյա ժամանակահատված եմ ունեցել ուսումնասիրելու, իսկ հաշվի առնելով մեր Երևան համայնքի խնդիրները, այն հարցերը, որոնք մենք ունենք, որ ես դրանք տեսել եմ որպես միջև այդ ՀՀ քաղաքացի երևանցի Սերգեյ Ներսեսյան, ես դրանց եմ լավ տիրապետում, բայց այն խնդիրները, որոնք մենք ունենք աշխատանքային գործառույթների շրջանակում, ցավոք սրտի դրանց այս պայծրությամբ չեմ տիրապետում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ մաքսիմալ սերմ ժամկետներում ես կտիրապետեմ եւ նորից եմ կրկնում, որևէ հերթով խնդիրները կարգավորելով կսկսենք փորձել լուծումներ գտնել համատեղ բոլորս միասին։ Շնորհակալ եմ, պարոն Ներսեսյան, քանի որ վստահ եմ, որ ընտրվելու եք, որպեսզի հետո ելույթ ունենամ, հուսով եմ համագործակցությունը կստացվի եւ դա ուղղակիորեն չեն լինի արտահայտություններ, հուսով եմ չեք լինի կապսուլավորված ընդդիմադիր խմբակցություններից, որովհետև դա շատ կարևոր է, եւ հուսով եմ ի տարբերություն նախկին փոխքաղաքապետի գոնե ընդդիմադիր խմբակցությունների ուղարկած նախագծերը կապված կարևորագույն նախագծերի հետ, ինչպիսիք օրինակ բյուջեն է եւ զարգացման ծրագիրը, ավելի հետևողական կլինեք, ավելի ուշադիր կլինեք եւ կփորձեք գոնե կարդալ, ոչ թե վերցնել դնել մի կողմ, որ դա ընդդիմադիր խմբակցության նախագծ է։ Thank you.